սրած առնչվող սահմանադրական լուծումները եւ այս թեման բացելու եւ ներկայացնելու համար ես սիրով ձայնը տրամադրում եմ պարոն Արտյոմ Գևամին։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ներկայեք այսօր, ինչպես պարոն Եգոյանը նշեց, ոչ աշխատանքային օրով մեզանից շատերը զոհել են իրենց անձնական և ընտանեկան ժամանակը և ներկա են գտնվում այսօր այստեղ։ Տոն է թե տոն չէ սահմանադրության օրը, հուլիսի 5-ը, մեր բոլորի սրտերում և հոգիներում, դա կարծում եմ առաջին հերթին անհատական վերաբերմունք է հասարակությունում իրավաքաղաքական երևույթներին վերաբերել և առաջին հերթին սահմանադրության նկատմամբ։ Անձամբ ես կարող եմ ասել, որ տոնախմբությամբ իմ հոգին այսօր ամբողջությամբ չի ապրում, որովհետև իրավագիտակցության այն մակարդակը, որը ես խոսում եմ Հայաստանի երրորդ հանրապետության մասին, որը 30 տարիների ընթացքում մենք ականատես ենք եղել կառավարող քաղաքական ուժերի կողմից, իսկ ինչ է իրավագիտակցությունը, իրավագիտակցությունը դա մեր վերաբերմունքն է իրավական երևույթների նկատմամբ, շատ պարզ, այսինքն դա մեր սուբյեկտիվ հոգեբանական ներքին վերաբերմունքն է իրավական երևույթների սահմանադրության օրենքների նկատմամբ։ Եվ ինչքանով հեշտ ենք մենք հոգեբանորեն խախտում սահմանադրությունը երրորդ ժամկետում առաջադրվելու կամ մեր գործընկերներին այլ պաշտոնների տեղավորելու համար, այլ հենց դա խոսում է մեր իրավագիտակցության մասին։ Իսկ ինչու տոն չէ, ինչու փողոցում տոն չէ, ինչպես նշվեց, որովհետև կրկին տարիների ընթացքում նման անհարգալից վերաբերմունք դրսևորելով իրավական երևույթների նկատմամբ պարզապես մարդկանց աչքերում նսեմացրել են այս երևույթների նշանակությունը։ Այսինքն մենք հիմա չենք կարող պնդել կամ որևէ մեկին համոզել, որ սահմանադրությունը, օրենքները դրանք ռեալ նշանակություն ունեն մեր կյանքում, ինչ-որ բան փոխում են։ Դու որոշ բաներ միգուցե փոխում են, բայց մենք հիմնավորված սկեպտիցիզմով ենք նայում այդ ամեն ինչին։ Մենք խորապես կասկածամիտ ենք և այդ կասկածամտությունը հիմնավորված է։ Ավելին, որոշներս նաև մերժողական ենք տրամադրված, այսինքն մերժում ենք իրավական երևույթները և գտնում ենք, որ դրանք մեր կյանքում հարցեր չեն լուծում և գտնում ենք, որ դրանք մեր պետության առաջ հատկապես ներկա ժամանակահատվածում ծառացած խնդիրների լուծման պոտենցիալ չեն պարունակում։ Եվ սա նույնպես արդարացի է որոշակի։ Այնուհանդերձ կան որոշակի ենթուզիաստների որոշակի խումբ, ես կարծում եմ, թե այս դահլիճում և թե նրա սահմաններից դուրս, որոնք փորձում են և որոնք լավատեսորեն են տրամադրված։ Իսկ լավատեսության ինչպիսի հիմքեր մենք այսօր ունենք, որոնք կարծում եմ նախկինում մենք չենք ունեցել։ Լավատեսության հիմքերից մեկը հենց այս քննարկ հիմքերի արկայության ապացույցներից մեկ հենց այս քննարկումն է։ Եվ նմանատիպ բազմատիպ քննարկումներ, որ մենք ունենում ենք մեր մարզային այցելությունների ժամանակ, մասնագիտական շրջանակների հետ մեր հանդիպումների ժամանակ։ Իսկ ինչով է տարբերվում այս իրավիճակը նախորդող ժամանակահատվածներում եղած իրավիճակներից, թե սահմանադրական խորհրդի և թե սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի առջև քաղաքական կամ այլ որևէ հանձնարարական, որ սահմանադրությունը պետք է փոխվի այս կերպ, սա պետք է լինի այսպես, սա պետք է լինի այսպես, որովհետև մենք գտնում ենք, որ հաջորդ սահմանադրությունից հետո այսինչյանը, այսինչ պաշտոնից պետք է տեղափոխվի այնինչ պաշտոն։ Նման օրակարգ բարեբախտաբար մենք չունենք, և դրա համար թե խորհրդում և թե սահմանադրական հանձնաժողովում քննարկումները ընթանում են մասնագիտական հունով, և դրա համար մենք լսում ենք նաև ինքներս պրոակտիվ ձևով քննարկումներ ենք նախատեսում հանրության ներկայացուցիչների հետ, բայց սա նաև ունի իր բացասական կողմը, այսինքն մենք չգիտենք մեծ հաշվով ինչ պետք է անենք, ոչ թե մենք չգիտենք, մենք ինչ ենք պատկերացնում, բայց չկա օրակարգ, և հիմա մենք գտնվում ենք հենց այդ օրակարգի ձևավորման գործընթացում, և վարշապետի որոշման համաձայն մենք ունենք մինչև դեկտեմբեր 2022 թվական ժամանակ, որպեսզի ձևավորենք այդ օրակարգը, և այդ օրակարգը ձևավորելուց հետո մենք դրան կտանք հայեցակարգի տեսք, որը կներկայացնենք կառավարության հաստատմանը։ Դրա համար շատ կարևոր է բոլորի մասնակցությունը, շատ կարևոր է լսել բոլորի կարծիքները, կրկնում եմ, մենք շատ հետաքրքիր հանդիպումներ ունեցանք, և ևս մեկ
խոչընդոտ կա այս հանդիպումներ եւ այս տրամաբանության մեջ աշխատելու իմաստով, դա նաեւ որ սահմանադրական ցանկացած բարեփոխում կամ իրավական ռեֆորմ, դա զուտ մասնագիտական աշխատանք է։ Մեր հանդիպումների ժամանակ մարդիկ խոսում են բնականաբար տարբեր բաներից, նաև իրենց անձնական կյանքում իրենց ուզող երևույթներից։ Օրինակ, ասենք, Վայոց ձորի Եղեգիս համայնքի 18-ամյա, ասենք, Ռաֆոն, որը ուսանող է, ինքը խոսում է լոգիստիկ կամ տրանսպորտային դժվարությունների մասին, որ ինքը դժվար է հասնում Երևան, չէ՞, բայց ինչ կապ ունի սահմանադրության հետ առաջին հայացքից։ Ինչևէ, ուզում եմ ասել, որ մենք բոլորի կարծիքները լսում ենք։ Հիմա գլխավոր հարցադրումները, որ հնչեցին լսրանում, ինչու է անհրաժեշտ սահմանադրական բարեփոխումները եւ արդյոք սրանք մեր կյանքում ինչ-որ բան կփոխեն։ Ես շատ կարճ, մի 5-ից 7 րոպե ներկայացնեմ, ու ոչ թե ներկայացնեմ, այլ մենք պարզապես այս մտավոր վարժությունը միասին անենք։ Պատմականորեն անցնենք մեր առաջին սահմանադրություն, երկրորդ, երրորդ բարեփոխումների մասին է խոսքը եւ այն հանգրվանը, որտեղ մենք հիմա հասել ենք։ Նախ 2015 թվականի սահմանադրության մասին, եթե մենք վերլուծենք բովանդակության իմաստով սահմանադրությունը 95 թվական, 2005 եւ 2015, շատ պարզ հետեւության կարող ենք հանգել, որ 2015 թվականի սահմանադրական բարեփոխումները դրանք մեր նախորդող ժամանակահատվածի պետաիրավական զարգացման տրամաբանական շարունակությունը չեն։ Այսինքն այդ բարեփոխումները ինչ որ արեստական հիմք ունեն։ Հիմա թե ինչպիսի հիմք ունեն, դրա մասին նույնպես կփորձենք խոսել։ Որովհետև եթե 1995 թվականի սահմանադրությունը երբ որ ընդունվել էր, մենք դեռ նոր անկախ ենք, այսինքն մենք անմիջապես ընդունել էինք ազգ-պետություն կամ լիբերալ ժողովրդավարության համակարգը, որը կար ամբողջ աշխարհում, Եվրոպայում եւ առայսօր գործում, մենք չունենք դրա փորձը։ Մենք պարզապես ընդունեցինք սահմանադրություն, որը պետք է նշել ամեն դեպքում կատարեց այն առաքելությունը, որը պատմական այդ ժամանակահատվածում դրված էր մեր առջև։ Սակայն արդարացիորեն նշվում է, որ այդ սահմանադրությունը մենք բոլորս գիտենք, ոչ թե մարտակենտրոն, այլ նախագահակենտրոն սահմանադրություն է։ Այսինքն ոչ միայն նախագահական իշխանություններ ամրապնդում, այլ նաև հնարավորություններ տալիս մեկ անձի ձեռքում կենտրոնացնել նախագահական իշխանությունը։ 2005 թվականի սահմանադրությունը անխոս որոշակի առաջընթաց էր այս տեսանկյունից, որովհետև մենք ներմուծեցինք խորհրդարանական կառավարման տարեր, թույլատրեցինք նախագահի իշխանությունը եւ ուժեղացրեցինք խորհրդարանի իշխանությունը։ Եվ ընդհանրապես կարծում եմ նախագահ խորհրդարան, այսինքն այս երկու առաջնային մանդատով ոչտված մարմիններն ու այն ժամանակ իշխանությունների տարանջատման հարցում այս երկուսի դերերը հասկանալու հարցում շատ մեծ ուշադրություն պետք է դարձնել, թե կառավարության ձևավորման հարցում, կառավարության հաշվետվության ձևավորման հարցում ինչպիսի լիազորություններ սրանք ունեն։ Ինչու է 2015 թվականի սահմանադրությունը իմ անձնական կարծիքով, ես ուզեմ ասել, որ սա անձնական կարծիքի եւ չեմ արտահայտում հանձնաժողովի կամ խորհրդի կարծիքը, 2015 թվականի սահմանադրությունը ինչու չէ շարունակում այս տրամաբանական զարգացումը սահմանադրա իրավական։ Որոնք են հիմնական վերսիաները, որոնք մեծ հաշվով մեր ազգամնակչության եւ մենք բոլորս կամ շատերը մեզնից գտնում են, որ դա այդպես էլ կա։ Ինչու փոխվեց 2015 թվականի սահմանադրությունը։ Առաջինը, որպեսզի ապահովի այն ժամանակ կառավարող քաղաքական ուժի կողմից եւս մեկ անգամ երկիրը կառավարելու հնարավորությունը, որպեսզի քաղաքական ղեկավարության անտուրաժը կլինի դատական համակարգում, կլինի խորհրդարանում, կլինի այլ պետական հասարակական համակարգերում զբաղեցնեն իրենց տեղը, ինչպես նշվեց կարծես դրա մասին խոսվեց, նոր սահմանադրության պայմաններում, այսինքն ստանան նոր պաշտոն։ Այսինքն, եթե մենք վերլուծում ենք 2015 թվականի սահմանադրությունից առաջ եւ հետո, հասկանալ է, թե ովքեր ինչ պաշտոններ են զբաղեցնում։ Նույնիսկ այն ժամանակ կարելի էր կանխագուշակել։ Եվ այստեղ ես ուզում եմ որոշակի, հա, երկրորդ կարևոր հանգամանքը դա հանրաքվեի կեղծված լինելու վերաբերյալ պնդումները, որոնք կարծես նույնպես կրկին անհիմն չեն։ Հիմա եթե մենք կատարենք որոշակի անալոգիա, համեմատություն անգլիական իրավունքում հայտնի ինստիտուտներից մեկի հետ, որը կոչվում է թունավոր ծառի պտուղ։ Իսկ դա ինչ բան է։ Թունավոր ծառի պտուղը դա ապացույցների տեսության մեջ լայնորեն կիրառվող կոնցեպտ է, համաձայն որի, եթե որևէ ապացույց ձեռք է բերվել հակաօրինական ճանապարհով, այսինքն այդ ապացույցի աղբյուրը, ծառը, հիմքը եղել հակաօրինական թունավոր, դրանից ստացված պտուղները մենք չենք կարող օգտագործել դատավարության մեջ։ Հիմա եթե այս համեմատությունը կիրառենք 2015 թվականի սահմանադրության իմաստով եւ հասկանալով, որ դրա սահմանադրությունը փոփոխելու մտադրությունները եղել են
voci այնպիսին, ինչպիսին պետք է լինեն հենց սահմանադրություն փոփոխելու ժամանակ, այսինքն դա թունավոր ծառ է, վատ աղբյուր է, հետևաբար դրա պատուգը այս գործող սահմանադրությունը եւ դրա կարգավորումները մենք այսօր չպետք է օգտագործենք, պետք է հրաժարվենք դրանից ընդհանրապես։ Իսկ դա ինչ է առաջին հերթին նշանակում։ Դա առաջին հերթին նշանակում է հրաժարվել այն հիմնական փոփոխություններից, որոնք կատարվել են 2015 թվականին։ Որն է այդ հիմնական փոփոխությունը, դա կառավարման համակարգի փոփոխությունն է։ Պետք է նշեմ, որ կառավարման համակարգի փոփոխություն ընդհանրապես պետությունների սահմանադրական պատմության մեջ դա բացառիկ երևույթ է։ Մենք 2-3 կամ 4 միգուցե դեպք կարող ենք նշել ամբողջ աշխարհում, երբ որ տեղի ունեցել սահմանադրական կարգի փոփոխություններ։ Հիմա այս իմաստով հարցադրում, որը ես բարձրացնում եմ եւ ուզում նաեւ այս լսարանի արժեվել բարձրացնել, քննարկելով կառավարման կարգի հարցը, արդյոք ինելով այն հանգամանքից, եթե մենք դրա այդ համաձայն ենք, որ 2015 թվականի սահմանադրությունը հանդիսանում է կամ կառավարման կարգը, որ մենք հիմա ունենք խորհրդարանական, հանդիսանում է թունավոր ծառի պտուղ, արդյոք մենք դա պետք է օգտագործենք, թե պետք է հրաժարվենք։ Բայց կա նաև սա կոնտրարգումենտը, որովհետև մենք նշում ենք, որ պետք չէ, պետք է ձեռնպահ մնալ կառավարման համակարգերի հաճախակի փոփոխությունից, այսինքն արդյոք մենք պահպանելու ենք խորհրդարանականը, թե արդյոք մենք վերադառնալու ենք նախագահականին։ Սա բազմաթիվ հարցադրումներից մեկն է։ Գործող սահմանադրությունը բնականաբար ունի նաև որոշակի խնդիրներ մարդու իրավունքների իմաստով, հատկապես սոցիալական իրավունքների իմաստով, որովհետև ինչպես գիտեք, սոցիալական իրավունքները գործող սահմանադրության դրանք ամրագրված են ոչ թե մարդու հատուկ իրավունքներ եւ հետեւաբար պետության պարտականություն, այլ դրանք ամրագրված են որպես մեծ հաշվով նորմ նպատակներ։ Շատ է խոսել դատական իշխանության ձևավորման, դատական իշխանության անկախության ապահովման եւ այլ հարցերի շուրջ։ Ես ձեռնպահ կմնամ ինքս այս հարցով ելույթ ունենալուց, ես ավելի շատ կնախանձեմ լսել ձեր հարցադրումները, որովհետեւ հենց մեր այս վարժության նպատակը այսօր, մեր այս հավաքի նպատակը նաեւ, որ ավելի շատ մենք լսենք ձեզ եւ ձեր կարծիքները, դիրքորոշումները փորձենք տեղափոխենք արդեն հանձնաժողով մասնագիտական քննարկման դաշտ, եւ եթե խորհուրդը անհրաժեշտ կհամարի, դրանք արդեն դրանց տանք արդեն սահմանադրական նորմերի որոշակի տեսք։ Տեղական ինքնակառավարման հետ կապված, որը կրկին պետության ինքնիշխանության եւ պետական համակարգերի ինչ չէ մասնակցելու։ Լուսինեն ինձ հուշում է, որ տեղական ինքնակառավարման մասին խոսեմ քիչ հետո։ Ես այսքանով երևի ավարտեմ, հա։ Ես ավարտեմ եւ լսեմ ձեր հարցերը եւ ելույթները, ում տամ խոսքը։ Շնորհակալություն։ Տեստման Ստեփան Սաֆարյանը, Անահիտը Սիմոնյան, Պան Մեհրաբյանը, Բալաբանյանը, Կարեջյանը, շատ լավ։ 5 հոգու լսենք, հետո պատասխանները կլսենք, հետո էլի 5 հոգու կլսենք։ Խնդրեմ։ Լավ, տեղից չենք խոսում, էլի։ Հարեհորքի մասին մի փոքր պարզաբանում անենք։ Երկրյանը խոսեց։ Ես ընդհանրապես նախանձրել եմ այնտեղ եղած ժամանակ, անկախ նրանից ինչ դրսևորումներ է եղել, ինչ ա մտածել, երբևիցե առավել